աշխարի ամենաջեմ եւ ամենաճաշակով հետեւորդներին ասում ողջույն, արդեն պարզ է իմ հայրական տանից։ Հայրս դրել էր եւ ուշուշով նայում էր, թե ինչպես են պատրաստում կիևյան կոտլետներ։ Ես էլ իրեն խոստացա, որ քանի այստեղ եմ, ինչ ուզի կպատրաստեմ։ Էնպես որ այսօր պատրաստելու ենք կիևյան կոտլետներ։ Դե մանրամասն ընթացք ցույց չեմ տա, ում հետաքրքիր է, կարող եմ հենց այդ տեսանյութը, որտեղ որ պատրաստում կիևյան կոտլետներ, դնել մեկնաբանություններում, հղումը կարող եք այդպես տեսնել, ընդհանուր արդյունքը արդեն պատրաստելուց հետո ձեզ ցույց կտամ։ Մամայի ալոին։ Դեմն այս տեսակ գեղեցիկ կադրերը իրավունք չունեն իմ կողքով անտարբեր։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շատ լավ։ Լեզու էի գնում, բայց ձենց իրոք։ Կարան իմ հետևորդներ ձեզ գտնեն սայթով, եթե ուզեն։ Ինչ պետք ա գտնեն։ Սրել հետևորդներ Վարդենիսյան, կարող եք այսենց գեղեցկացնել։ Հրը տես ասկեր են եք են քո համար։ Մա թխի, թխի։ Էլ ոնց անա Միկի Մաուսին։ Հավանում ես։ Չուկին Միկիին բռնի, տեսնենք կարող ես։ Հեսա քեզ բռնելու են։ Գուն այմա տեսնի, քիչ են գալիս էլի։ Ահա, քաշյարի մեր մոտ։ Ձրելի հետևորդներ, այստեղ կարակը անցած անգամվան սխալը չեմ կրկնել, թողել եմ սենյակային ջերմաստիճանի ադարձել, սա սամիթը, պապան ինձ օգնում է հավի միսը, իմ հետևորդների խորթով մենակ կրծքամի շեմ անելու, հավի ընդհանուր միս, բուդիկ խոսքով ազրերնել եմ օգտագործելու, օգնելա, որ ոսկորա հանանենք ու աղանք, կրծքամիս էլ ալինելու։ Պատրաստեցի, կտրեմ սարցակցեկը մինչև մսի ֆարշը պատրաստելիս, սա արդեն կդառնա ասած կտրելուն համապատասխան։ Սիրելիներս, սա այն կոտլետներն են, որոնք արդեն իսկ պատրաստ են, այստեղ շարունակությունն է տեղ ունենում, այստեղ մաման կարտոֆիլ է տապակում, իսկ այստեղ ես լոլիկով, սողով, վարունգով եւ սամիթով, ձեթով, աղով աղցան եմ պատրաստել, հիմա կացայից կտեղափոխեմ ավելի լավ տարային մեջ։ Երեք, երկուս, մեկ, եկա։ Հարգելի հետևորդներ, գնում ենք խանութ, ասեր ալյուր եւ հաց կպատրած կաթ, ուտու երկու հաց կարակ։ Պրիվետ, լավ ես։ Լավ ես։ Ես էլ եմ լավ։ Մատ կասես ձուն որտեղից վերցնեմ։ Մերսի շատ։ Էս էս բաժնից։ Հա, մերսի շատ։ Thank you.
սա կհասկանան բոլոր փոքր համայնքներում, քաղաքներում բնակվող մարդիկ։ Չնայած այն բանի, որ Վարդենիսում յուրաքանչյուր շինություն, հաստատություն, խանութ ունի իր անունը, ասեմ գնանք այսինչ խանութ։ Միևնույնն է, Վարդենիսի բնակիչները այդ խանութի տիրոջը մեկ ճանաչում են, ու ասում են գնում ենք այսինչի խանութ։ Օրինակ հիմա նորում խանութն էս ասում գնում ենք, բոլորը իրար ճանաչում են, բոլորը իրար գիտեն, մի խոսքով այդ մարդու խանութ կապ չունի, որ այդ խանութը անուն ունի իրեն։ Ասեմ ավելին, տաքսիել որ նստում ես, ասում ես, օրինակ Երևանում հասցեն են, չէ՞, նշում թե որ հասցեով գնա այդ մարդը։ Իսկ Վարդենիսում նստում ես տաքսին ու այդ մարդու անունն ես տալիս, ասում ես քշես ինչ մարդու տուն, տանում են։ Բա ազդանշան ես տալիս, դե քշի գնանք, քշի շուտ արա։ Բարև ձեզ։ Գալ են, բարի, ոնց ես։ Լավ, դուք ոնց եք։ Բարի ճան, բարև։ Նկարեմ, թարմաց են, ծնպեմ, նայք։ Ա, հենա, տեսա։ Ես է տեխնոլոգիան ու իշա։ Լավ ճան, բարև, լավ չեն։ Բանը, այդի խոյ երաշտյուն չէ, մեն չեն խոսքը։ Բա, կերավ կողթերը, լավատերը։ Ես իմ մտքի մեջ իրոնիակը տան։ Պապայիս ակարջոնըի այդ երաշտության մատուցած երաշտության չեն կարանվագ է։ Ինք ասեր եմ, իս ինչ երկը նվագեք երկը չիմ ծածիտի ինչ։ Այս աշխարում իթե շատ բան եմ ուզում, երջանկություն արևի շողն եմ ուզում, ձեզ էտ միասին գինի խմել եմ ուզում, սիրուն աղջիկներին համպյուր եմ ուզում։ Այդ իմ չիշպանելակ ուզես է, լավ պանելակ ուզես է, լավ շնորհակալություն, շատ շատ ապրեք շատ։ Շնորհին բլոգ կզկանաց։ Ու վերնագին էլ տենց կդնենք շնորհին բլոգ։ Տեսակ հարգելի հետևորդներ, որ ասում եմ եկել էինք ուղղակի խանութ։ Անկեղծ եմ ասում, սա գովազդ չէր, սա իմ անկեղծ կարծիքն էր։ Իմ տղան, որ վերջին շրջանում ընդհանրապես հրաժարվում էր հացից, իրեն հաց են նվիրել ու ինքը իր նվեր հացից չէ հրաժարվեց, էլ նայեք ոնց է ուտում։ Ընտանիքով ուրախացել ենք, որ Վահան ընդհանրապես բան է ուտում։ Մայլ գնում ենք մեկ այլ սուպերմարկետ, այնտեղից պապան բանն է առնելու։ Ու չնայած նրա, որ այս սուպերմարկետի անունը Նոյ է, միևնույն է բոլոր Վարդենիսիք անվանում են ում խանութ, Ատոմի խանութ։ Հատ տոնային էի փնտրում, ասեցին, որ այդ տոնայինը մենակ այս խանութում կա։ Այո, այ այս տոնայինից էի փնտրում։ Անգամ ես գալիս եմ, որ թաքուն մտնեմ խանութին բան առնեմ, պապան հետևից գալիս է, կանգնում ակասա, որ վճարի։ Այս եղավ վերջին անգամը, որ ես պապայի հետ էլ խանութ գամ, մենակով կգամ, որ հիմա ես պատրաստվում եմ խմորեղեն։ Պատրաստվում է, արդեն ընթացքի մեջ եմ խմորեղեն եմ պատրաստում, հոպարիս տուն տանելու համար եմ պատրաստում, ու հպանցիկ ասեմ, հետո որ մեր տանը լինենք Երևանում, ավելի մանրամասն, եթե ցանկանաք, էլի։ Ուրեմն այստեղ պետքա 6 ձու լցնեի, բայց քանի որ ձուն շատ-շատ փոքր էր, ես 8 եմ լցրել եւ հարել եմ 200 գրամ շաքարավազի հետ։ Հիմա ավելացնելու եմ կարակ, 200 գրամ։ Կարակը եւս հարեցի, հերթը հասավ թթվասերին, որի հետ սակայն կմիացնեմ նաեւ 1 գթալ սոդա։ Սա էլ էսպես, հիմա այստեղ ավելացնելու եմ 2 գթալ մեղր, վանիլ ու կոնյակը սովորաբար խմորի մեջ են ավելացնում, բայց ես քանի որ շատ եմ սիրում, որ սենց ակցենտավորված է լինում կոնյակի համը, ես դա ավելացնելու եմ կրեմի մեջ։
Ալյուրն էլ արեցի, հիմա այստեղ արդեն պոպոկն եմ լցրել, մարացրած պոպոկն եմ լցնեմ ու ես հիմա մի հատ ահավոր վախենում եմ շատ, որովհետև ես մամայի ջերոցի հետ շատ վատ հարաբերություններ ունեմ, ինչ արել եմ այստեղ, փչացել եմ, որ ասենք քնած տեղից էլ ինձ առնացնեն, ես տորթի բիսկվիթը կարամ հանգիստ պատրաստեմ մունդիր բարձանա, բայց մամայի գազոճախի հետ ընդհանրապես չեմ կարողանում լեզու գտնեմ, միշտ փչանում է։ Հիմա Աստված ջան, խնդրում եմ, օգնի, որ լավ բարձանա, ես չնեղվեմ։ Ժողովուրդ ջան, ուրեմն 4 հատ լիստ հանել եմ, շատ մեծ դժվարությամբ, ահավոր մեծ դժվարությամբ, ու հիմա ասենց լոգով հատուկ հայտարարում, որ հանկարծ մեր ուզենամ անեմ, ինձ հիշացնեք դրա մասին, որ ես այլևս երբեք մամայի գազոջախով բիսկվիտ, ոչ թե գրտնակովի, գրտնակովի խմորները մաման ինչ-որ մի ձև անում է բիսկվիտ, հանկարծ էլ չանեմ, ես նախկինում էլ եղել է, որ գլուխ եմ գովացել, ընենց տորթ եմ թխում, էլ դուս ուս բան, մի քանի անգամ բերել եմ, այս ենց բիսկվիտ հենց հանել տվել մամայի գազոջախը, ես ենց ահավոր նեղված, մանթո ամաչելով, որ խոստացել է, պետք է տորթ հյուրասեր եմ կանչել եմ, եկել եմ բան և այլն, մի անգամ եմ մտածեցի, ես եմ մեղավոր, երկրորդը քցեցինք պրոդուկտների վրա, երրորդը հասկացանք, որ գազոջախն է մեղավոր, ու մի խոսքով այս անգամ ես այն, որ ձեռնարկելուց հետո հիշեցի, որ մի ռոպե մամայի գազոջախով ես չէի կարողանում նորմալ լիստեր հանել, այս լիստերն է, հա, մեր տանը ես որ սարքում եմ, մատիս հաստությամբ մեկ լիստը բարձանում է, իսկ սա ճկրուտիս մի քիչ ավելի կարճ է, որի համար թխվածք, սենց լավ ապիումով, հա, լավ, սենց քաշով դուրս չի գալ, եմ գիդե տեսքը չի ունենում, մի խոսքով հիմա կրեմն էլ անեմ և կրեմը բատեմ, բայց այսօր եկեք ֆիքսենք, հիշենք, որ հաջորդ անգամ դուք ինձ հիշացնենք, եթե ես էլի ուզենամ բիսկվիթային ինչ-որ մի խմորեղեն թխեմ, դուք ինձ ասեք մի արա տենց բան, ինչ պետք է կանեմ, լուրջ եմ ասում, պապային լիքը բաներ եմ խոստացել, որ պետք է այս ընթացքում սարքեմ համով համով, ինչ ուզում են կանեմ, խաշլամա էլ կդնեմ, խաշ որ կյանքում չեմ դրել, այդ էլ կդնեմ, բոստանը կբահեմ, ծառերը կջրեմ, ոչխարներ, ա չէ, ոչխար չունեն, կենթանի չունեն մամայինք, ինչ պետք է ես կանեմ, բայց այլևս բիսկվիթնի խմորեղեն այս մարդու գազոջախով չեմ թխի, այսքանը։ Այստեղ մոտավորապես 400 գրամի չափով կարակ հա, որովհետև լիստերս շատ են, որ լավ կրեմը առատ լինի, ու ամեն դեպքում երկու խտացրած կաթ եմ վերցրել, բայց կօգտագործեմ այնքան, ինչքան զգամ, որ բավական է, եփած խտացրած կաթ։ Սա էլ կրեմը, թանկագիններս հավաքեմ լիստերը։ Կրեմը պատեցի, թանկագիններս նայեք, այս ենց, այս եզրերը իհարկե ակուրատնի կկտրեմ, նոր կտանեմ էլ, հոսս չեմ թողնելու, այս ենց, հիմա մի հատ էլ իրեն շոկոլադով և պոպոքով զարդարիմ, բավականին հեշտ տեղափոխեցի այս տուփի մեջ, որ հենց սենց էլ դրել է հետևորդներ, չգիտեմ, կարողանամ ձուկը ցույց տա, հեյնա, ուրա, հեյնա, հա, ես էլ տեսա կամերայի վայրևում, հիս սիրունը, բոլորով միայսին գնանք, կեմրան էլ մեզ նկարի, բահան, հա, ջուրիկա, սիրելի հետևորդներ, հիշում եք թե ոչ, սա Սուրբ Վարդան սրբատեղին, ամեն տարի որ գալիս ենք, էլի գալիս ենք, նոր հետևորդները մի գուցե չիմանան, իսկ ինձ վաղուց հետևողները գիտեն, Վարդան Մամիկոնյան իր զորքով այստեղ հանգրվանել է մի որոշ ժամանակ, իսկ ես ջուրը հարգել հետևորդներ բացարձակ խմելու ենթակա ջուրը ու դուրս է գալիս անմիջապես հենց գետնի
տակից բնական ճանապարհով, այսինքն արեստացին ինչ-որ փորված, սարկված, չի ոնց կա, կա ու այստեղ բաժակով, պա բաժակ չկա մոտդ։ Լավ չէ։ Ու հենց բաժակով կարող ենք այսպես վերցնել ու խմել։ Հələ նայեք, թե ինչ հավես տեղ եմ ես նստած այս պահին, այս գեղեցիկ տեսարանն է, այսինքն իսկ այստեղ արդեն ես եմ ու նստած եմ, այս նստարանը դրված է հենց այս գետակի վրա։ Մաման նանայա հավաքում սիրելի հետևորդներ, որպեսզի թարմ թեյ կարողանանք վայելել երեկոները։ Ես այսպես հիմա քայլելով գնում եմ դեպի եղբայրս եւ իմ տղան։ Վահան, Վահան, բարև, կամ, այդի, այդի, կամ եկա։ Գիտեք որտեղ ենք բարձրացել, ամենա բարձունքը որտեղից երևում է Վարդենիսը։ Հովեսո չէ ստեղ լուրա, հանգիստա, ինակ տիտիկների ձայնա, զգուշի չի, զգուշ գնա։